Այո, ցավոք սրտի ունենք մասունքներ, որոնք որ մի քանի անգամ բազմիցս փորձակննվել են եւ փորձակնությունների արդյունքները մշտապես նույնն են եղել։ Դրան այդ փորձակնությունները իրականացվել են նաև արտերկրում, Կարմիր խաչի միջազգային կոմիտեի ուրեմն աջակցությամբ եւ միջնորդությամբ ավելի խորացված փորձակնությունների իրականացման հնարավորություն է ընձեռվել եւ Հայաստանը նաև այդ ուրեմն քայլին է դիմել հաստատելու Հայաստանում կատարված փորձակնությունները արտերկրում։ Գործընթացը ամբողջապես ավարտելուն պես բոլոր այն դեպքերում, երբ որ արտերկրում հաստատված, Հայաստանում էլ մի քանի անգամ հաստատված դեպքերի մասով մենք պիտի որոշում կայացնենք, որովհետև գիտեք, անգամ սառնարանային պայմաններում տարիներ պահպանել մասունքները որևէ առումով կարծում եմ ճիշտ չի եւ պետք է հուղարկավորությունները իրականացվեն։ Դրանց իրականացման ֆորմատը, սկզբունքները, որպեսզի լինեն հնարավորինս ընդունելի եւ հաշվի առնեն բոլոր նրբություններն ու այս թեմայի այսպես կարեւորությունը, միջգերատեսչական հանձնաժողովի շրջանակներում կորոշվի եւ հաջորդիվ եւս կհարաբերակվի։ Իսկ կամ թվեր, երբ կխնդրեին սպայգեցնել ուղարկավորությունները վերաբերել են այն դեմքերին, որոնց հետ ծնողները, հարազատները անհամաձայնություն ունեն ցանկալուցն։ Թվերի մասով թույլ տվեք չհրապարակել որոշակի որևէթի, որովհետև տեսեք, փորձակնությունների ուրեմն իրականացումը դա քնչական գործողությունների մի հատված է եւ մենք որպես այդ հատվածի պատասխանատու իրավասուչ ենք հավելյալ ինչ որ ինֆորմացիա տրամադրելու եւ այո, հենց դեպքերը այդ դեպքերն են, երբ որ փորձակնություններով հաստատվել է անձը, նույնականացվել է, բայց հարազատները հրաժարվում են հուղարկավորություն իրականացնելուց եւ պետությունը իր վրա պիտի վերցնի այդ պատասխանատվությունը նաեւ հողին հանձնելու մասունքները եւ իրականացնելու այս ցավոտ գործընթացը։ Արտաշիրիմների թեմաներով ասենք, որ իրենց հարազատի մարմինը այլ հողակտորում է թաղված եղել, երբ իրենք ստիպված են եղել արտաշիրիմում անել եւ վերադարձնել։ Այս մասով որևէ վիճակագրություն ունեք եւ պատասխանատուները պատասխանատվության ենթարկվել են։ Նախ նշեմ, որ իհարկե դա վիճակագրություն չի, այլ հստակ կոնկրետ մի քանի դեպքեր են, որոնք որ ունեցել են հիմքեր արտաշիրիման եւ վերահուղարկավորման, եւ եթե գրավոր հարցում ուղարկեք, նաեւ կներկայացնենք կոնկրետ դեպքերի վերաբերյալ ամբողջական տեղեկատվություն։ Եվ պիտի ինչ որ բան լինի պատասխանատվության ենթարկելու, ինչքան ինձ հայտնի է, որևէ ուրեմն քնչական մարմինների կողմից կամ այլ պատասխանատու կառույցների կողմից որևէ հարցադրում այս մասով ուղված չէ որևէ մեկին, որպեսզի խոսենք պատասխանատվության մասին։ Այո, հարցը շատ նուրբ է, շատ պետք է դրան մոտենալ հաշվի առնելով բոլոր հանգամանքները, եւ հենց դրա հետ է կապված, որ միջգերատեսչական հանձնաժողով է ստեղծվել, որպիսի բոլոր կողմերի տեսանկյունները եւ մոտեցումները հաշվի առնելով հնարավորինս ճիշտ լուծումներ գտնենք այս հարցի շրջանակներում։